Դա որպես ենթադրություն է, ասում ենք, շատ էլ որ ասում ենք, բայց ինչ իմանանք, կապ ունի թե չունի։ Փաստը մնում է փաստ, որ ասենք միակ մարդը զբաղվողը պարոն Աբազյանն էր, իսկ այսօրվա դրությամբ մենք չգիտենք վաղը ում ահազանգենք կամ ում դիմենք։ Դիմում ենք, ընդունելությունը կազմակերպում էր շատ ակուրատնի պատշաճ ձևով, բոլորս մտնում էինք մոտը, հարց ու պատասխան, կամ ասում էր հա, կամ ասում էր չէ, սիրուն ձևի ճանապարհում էր։ Իսկ մենք այսօրվա դրությամբ արդեն նստել ենք ստեղ, ոչ մեկ չի գալի ասի մի հատ պատասխան տա էլի, ով է վաղը նստելու, գնացեք մի շաբաթից կկանչեն, կգաք կիմանաք, որը որից հետո է կամ ինչը։ Ուրեմն հարգանք չունեն իրանք։ Այս ծնողների դեմ իրանք հարգանք չունեն։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Մեր պահանջը դա է, ուրիշ պահանջ չունենք։ Մենք ոչ, չգիտեմ ինչ հարցեր կա քաղաքականության մեջ, ես իմ ինչ ոնց, չկա տենց հարց ու պատասխան։ Մեր պատասխանը մենակ դա է։